Սասնա ծռեր։ Բ հատոր։ Առաջին մաս։ Խմբագրեց ակադեմիկոս Մանուկ Աբեղյան։ Աշխատակցությամբ պրոֆեսոր Կարապետ Մելիք Օհանջանյանի։ Ը պատում։ Սասունա ծռեր։ Պատմեց Ալաշկերտցի Մանուկ Թորոյանը։ Գրի առավ 1932 թվականին Կարապետ Մելիք Օհանջանյանը։ Դավիթ եւ Խանդութ։ Կաղզվան կար Վաչո Մարջո անվով մարդ։ Վաչոն մարդն էր, Մարջոն կնիկն էր։ Էդոնք Կաղզվնու իշխան էր։ Ուներ Խանդութ անվոր աղջիկ մի։ Էն խդրխորոտիկ էր, որ 40 կդրիճ եկած են, էդոր սիրուն կուդին կխմին, օր բալքի հավներ մեկին առներ։ Հմա Խանդութ Դավիթի ձեն լսեր էր։ Ուր մտքի մեջ կսեր. «Իմ նորկա Դավիթն ա, իմ նորչկա Դավիթն ա։ Էդոնք ինչ մարդ են, որ ես էդոնց մե առնիմ»։ Մեկ օր նստուկ էր փանջարեն, աշըղ մի գնցներ փողոցով։ Խանչեց աշըղին, ըսեց. «Աշուղ, խլարի դատեղ»։ Խանդութ հարցուց էդ աշըղին. «Աշուղ, օրական դու ինչ կառնիս»։ Ըսեց. «Խանում, աշխըթեն ա, ես ինչ գինամ որ ըսիմ, օր կա շատ կառնիմ, օր կա քիչ, օր կա մեկ չարեկ, օր կա երկու»։ Էն վաղտ արծաթ փող ա եղեր։ Թուղթ փող ըսկի չեղեր ա։ Խանդութ ըսեց. «Աշուղ, դու արի գնա Սասուն, քանի օր գացիր եկար, օրական քզի արծաթ մի փարա տամ»։ Աշըղ շուտ մելավ դարձավ դեմի Սասուն կերթա ուրախութենեն։ Խանդութ ըսեց. «Աշուղ, ուր կերթաս»։ Աշուղ ըսեց. «Խանում, դու չըսիր էլի գնա Սասուն արի»։ Ըսեց. «Աստված քու տուն քանդա, Սասուն որ կերթաս, ես բանի կճամփիմ, հո բարադի չես երթա գա»։ Խանում ըսեց. «Ինչ կսիս»։ Աշուղ ըսեց. «Կերթաս Սասուն, կհարցուս Քեռի Թորոսի օդեն, կերթաս կնստիս ընդոնց օդեն, որ խաղ պտի ըսիս, ուրիշ խաղ չսիսի։ Մինակ իմ սովրցած խաղ կսիս։ Խանում, քու խաղ իմ ալ ա։ Էնտեղ կսիս, ըսավ, իմ բոյլի Խանդութ, ինչ որ բոյն ծառն իջինար, իմ ճերմակ Խանդութ, ինչ որ բամբակ գզիս ու դիզիս, իմ կարմիր Խանդութ, ինչ որ խնձոր ծառն ի ծիրին, իմ խորոտիկ Խանդութ, ինչ որ լուսնակ 15-ին»։ Էդ չորս խոսք ըսա Դավիթին, թե հասկացավ, հասկացավ, թե չհասկացավ, գլուխ քար, երես պատ, էն լանձի պետք չէ։ Աշըղ ելավ գնաց, գնաց դեմի Սասուն։ Հասավ Սասունա գեղի մեջ։ Էդոնց ճժեր կխաղեր։ Աշըղ ճժերուց հարցուց, թե Քեռի Թորոսի օդեն որ մեկն ա։ Ճժեր մոտիկցան էդոր, ըսին. «Արի քզի տանինք Քեռի Թորոսի օդեն»։ Ճժեր որ մոտիկցան աշըղին, տեսան փետ մի կա էդոր թևթալուկ, էդ փետի վրեն անգաչ կա։ Հասան ճժեր, ձեռ թալեցին էդ աշըղի, սազ բռնեցին, ըսին, թե էդ իմ ալ փետ ա, ձեռք իսավ սազի թելին, էդ սազի միջեն ձեն ելավ։ Վայ, էդ ճժեր թափան աշըղի վրեն, որ էդ սազ ձեռնեն առնեն։ Ճժեր մեկ-մեկի կսեն. «Տղա, էդ փետի միջեն ձեն գելնե, հլա արի աշենք տեսնենք էդ ինչ ա»։ Քեռի Թորոս տեսավ, եկավ, եկավ էդ ճժերուն հերսոտավ. «Իմ կի Սասունա ծռեր, էդ աշուղ ա, սազ ա, դու ըսկի բան չտեսեր եք։ Արեք տանիմ մըր օդեն, էդ սազ կզարգա, խաղ կսա, մենք լա անգաչ կենինք։ Ախր էդի աշուղ ա, սազ ա»։ Ասավ, գնաց ուր հոտեն աշըղին։ Հաց բերել տվեց, աշըղ կերավ, դեսեց աշուղ փշումը մզի դամ էրա։ Մենք լա մըր ձեռնեն գալած փեշքեշ կիդանք, գելնիս կերթաս ծրդուն։ Աշըղ հանեց սազ ուր թևեն, թելներ զլցուց, չալեց, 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 դարձավ Խանդութի խոսքեր ըսեց. «Իմ բոյլի Խանդութ, ինչ որ ծառն իջինար, իմ ճերմակ Խանդութ, ինչ որ բամբակ գզիս ու դիզիս, իմ կարմիր Խանդութ, ինչ որ խնձոր ծառն ի ծիրին, իմ խորոտիկ Խանդութ, ինչ որ լուսնակ 15-ին»։ Քեռին հարցուց, ըսեց. «Աշուղ, էդի ո՞ր տեղն ա»։ Աշըղ ըսեց. «Կաղզվան ա, Վաչոյ Մարջոյ աղջիկն ա»։ Քեռին ըսեց ճժերուն. «Տղա, զարգեք աշուղին, էդի եկեր ա որ խաբե, էդի մըր տղեն կտանա»։ Քեռին ձեռաց հասկացավ, որ Խանդութ ճամփեր ա զաշուղ, որ Դավիթ հասկնա, երթա Կաղզվան, ըս Խանդութ խանում առնի։ Հիմա քեռին չուզեր։ Ընչի որ էդ Վաչո Մարջոն կռապաշտ էր։ Զարգեցին աշուղին, աշուղ փախաւ, հարի գեղեն ելաւ, զարգին վիզ օզրաւ, վիզ օզրաւ, եկաւ կպաւ փիճին։ Աշուղ լալով կը փախնէր, եկաւ գեղի տակ կարմունջ մի կար։ Կարմունջի գլուխ կայնաւ, միտք երեց, ըսեց. «Կեղնի ես խանդութի ըսած չըսի, որ ընծի ծեծեցին, զարգեցին։ Չէ, ջանըմ, խանդութ ընծի էդ մալ սովորցուց։ Իմ պոյլի խանդութ ինչ-որ ծառն իջինար, իմ ճերմակ խանդութ ինչ-որ բամբակ գզիս ու դիզիս, իմ կարմիր խանդութ ինչ-որ խնձոր ծառն իծիրին, իմ խորոտիկ խանդութ ինչ-որ լուսնակ 15-ին։ Ախպեր, բա էդոնք ծուռին, ընչի ընծի ծեծեցին, զարգեցին»։ Էդ որ աշուղ կ'ըսէր, Դաւիթ դարձեր էր Նեջրութենից, գիկեր դէմի ուրենց տուն, իրիկուն էր, էդ կարմունջի գլուխ կայներ էր, աշուղի ըսուկ անգաչ կեներ։ Դաւիթ մօտիկցաւ աշուղին, ըսեց. «Աշուղ, էդ ի՞նչ ա որ կ'ըսիս»։ Ըսեց. «Դե գացէք իմ կնի Սասունա ծռեր, գացի էդ մալ ըսի, որ զարգին իմ վիզ օզրի, կպի իմ փեջ, անդա ես կը մեռնիմ»։ Դաւիթ ըսեց. «Աշուղ, հլա մէկ լը էդ խաղս ա։ Իմ մամ ընծի աղօթք մա սովորցուցի, էն աղօթք կենիմ, քու վիզ կը սաղնա»։ Աշուղ ելաւ մէկ լը ըսեց. «Իմ պոյլի խանդութ ինչ-որ ծառն իջինար, իմ ճերմակ խանդութ ինչ-որ բամբակ գզիս ու դիզիս, իմ կարմիր խանդութ ինչ-որ խնձոր ծառն իծիրին, իմ խորոտիկ խանդութ ինչ-որ լուսնակ 15-ին»։ Ըսեց. «Աշուղ, էդի ո՞ր տեղն ա»։ Ըսեց. «Կաղզվան ա, Վաչոյ Մարջոյ աղջիկն ա»։ Ըսեց. «Աշուղ, կ'երթաս կ'ըսիս, Դաւիթ կ'ըսէր, վեց նոր կը սպասայ, յոթն աւուր վրէն ուրին խոնաղ եմ»։ Հանեց աշուղին երկու-երեք ոսկի փեշքեշ տուեց, պլնդրուկ մի զարգեց աշուղի գլխուն, վիզ շիտկաւ, սաղցաւ, աշուղ ըսեց Դաւթին. «Վայ, ողորմի քու պապուն, վալլա իմ վիզ սաղցաւ»։ Աշուղ ընկաւ ճամբայ, եկաւ հասաւ Կաղզվան, խանդութ ուր փանջարէն նստուկ էր։ Աշուղ եկաւ հասաւ խանդութին։ Խանդութ հարցուց աշուղին, ըսեց. «Աշուղ, գացի՞ր Սասուն»։ Ըսեց. «Խանում, գացի, Աստուած էդոնց տուն աւիրա։ Էդոնք ամեն ծուռին։ Գացի քեռի Թորոսի օդեն, էդ խաղ որ դու ընծի սորվցուցիր, ըսի, հմալ ընծի ծեծին, հմալ ծեծին, որ իմ վիզ օզրաւ, կպաւ իմ փեջ։ Եկա գեղի տակ, էլի Աստուած կեանք տայ էն Դաւիթին, էնի իմ վիզ սաղցուց, ըսեց. «Կ'երթաս խանդութին կ'ըսիս, վեց օր կը բաքլայա, յոթն աւուր վրէն ուրեն խոնաղ եմ»։ Խանդութ աշուղի փարեն հաշիվեց, քանի օր գացեր եկեր էր, տուեց։ Աշուղ ելաւ գնաց ուր տուն։ Դաւիթ վեց նոր մնաց, քեռի Թորոս ըսեց. «Վալլա, աշուղին ռաստ չէ կերա տղեն։ Դաւիթ չերթայ Կաղզվան»։ Ամա քեռին չգինայ, որ Դաւիթ տեսեր ա աշուղին։ Դաւիթ վեց նոր կեցաւ, քեռուն խաբս տուեց։ Յոթն աւուր վրայ ելաւ, հեծաւ ուր ձին, Կաղզվան Դորիս, եկա քզի։ Իրկուն հասաւ խանդութի դուռ, օր հասաւ խանդութի դուռ, խանդութ տեսաւ Դաւիթ եկաւ։ Գորգիկ անուոր դռն պահ ունեն էնոնք։ Խանդութ ըսեց գորգիկին. «Գորգիկ, Դաւիթի ձին քաշես ձիաննու մէջ կապիս, Դաւիթ լը կը տանիս, կտրիչներու հետ կերխում ենա»։ Դաւիթ որ դռնեն մտաւ, էդոնք ամեն ելան կայնան, թէ իդմ լա հսկա մարդ լը կեղնի աշխարհք։ Դաւիթին տեղ տուին։ Դաւիթ լը նստաւ էտեղ։ Ձեռքուան կերուխում են էլ։ Միտք երին էդ մարդիկ, թէ ջանը, մենք լը խանդութի տեղ եղնինք, Դաւիթին չենք թողնի մզնէ մէկին առնի։ Մէկ վերցուց ըսեց. «Հպա ի՞նչ ենինք։ Եկէք դակ մի ենինք, Դաւթին սպանինք, որ խանդութ մէկին առնի»։ Էլան խօսք ուրանց մէկ երին, գացին 40 տարուան գինին բերեցին, Կաղզվան գինի շատ կայ, գինաս, 40 հոգին խանդութի սիրուն կիտեն Դաւթին, Դաւիթ մենակ մէկ թաս կիտեր էդ 40-ին։ Դաւիթ համալ քեֆովցաւ, սարխոշցաւ, եղաւ շող շաբկան, սմբուլ գդական, պատաւ։ Հիմա Դաւիթ չքներ, նստեր էր կը ննջեր։ գլուխ կը քիսներ գետին, կը շիտկեր, մեկլը կը նստեր։ Էդ 40 կտրիճ ի՞նչ երին։ Բերին երկու հատ թաղիկ փռեցին Դավիթի ետև, էդ 40 կտրիճ քաշին թրեր կայնան Դավթի ետև։ Օր Դավիթ պատի քնի, Դավթին զարգին սպանին։ Դավիթ օր չքնի, օր կը շիտկի կը նստի, թրեր կը զարգին երկու թաղիկի մեջ։ Չեղնի օր թրեր քիսնի իրար, ձենելնի օր Դավիթ իմնա։ Էդ սրին քեռի Թորոս գնաց, քաշեց ուր գուրս, տեսաւ որ գուրզի բերան երկու դեխով ժանգռոտեր էր, քեռի Թորոս ռամդար էր։ Վնաս օր իկեր ձեռաց կը հասկներ։ Քեռի Թորոս պոռաց ըսեց. «Արմաղան, վեցոտնեն լաքզին քաշա դուրս, մարտղեն նեղ տեղ ա, յա հասնիմ, յա չհասնիմ»։ Սաբախտան շուտ հեծաւ քշեց։ Իրկուն էր հասաւ Կաղզվան։ Եկաւ, Վաչոյ Մարջոյի դուռ իջաւ, պոռաց. «Գորկիկ դռնպա, դուռ բաց»։ Քեռին զարկվաւ դուռ փակեր։ «Գորկիկ դռնպա, դուռ բաց»։ Յոթ անգամ քեռին պոռաց։ Մագար գորկիկ դռնպա գացեր ա, ձիանք ջրա գարիտ ա։ Չլսեր ա քեռի Թորոսի ձեն։ Պիրդան օր լսեց քեռի Թորոսի ձեն, աու դողաց գորկիկ դռնպա։ Ըսաց. «Էդի շուտուց ա իջի, ես դուռ չբացեր իմ, իմ գլուխ կը զարգա»։ Գորկիկ դռնպա շուտը մեկաւ, դռան ետև կայնաւ ըսեց. «Ասու բարին քեռի Թորոս, ասու բարին քեռի Թորոս, ասու բարին քեռի Թորոս»։ Յոթն անգամ օր էդպես ըսեց, քեռի Թորոս ըսեց. «Գորկիկ դռնպա, հացն ու գինին տեր կենդանին, օր դու յոթն անգամ իմ ասու անուն չիտեր, ճլոտ մի զարգենք քզի, քու գլուխ հարի արաս կը գլորենք»։ Գորկիկ դռնպա դուռ բացեց։ Քեռի Թորոս քշեց ուր ձին էտ օդեն։ Դավիթ կտրիճներ կեր ու խում կենեն։ Դավիթ հլա նստուկ ա, կը ննջա, էդոնք թրեր կը հանին, օր կը շիտկի, էդոնք թրեր կը զարգին թաղքի մեջ։ Քեռի Թորոսին մեկ բարակ շաբուխտեմ կար ձեռ։ Դավիթ օր ննջեց, կզաւ, եկաւ գլուխ կը քիսներ գետին, քեռի Թորոս շաբուխտեմ զարկեց Դավթի մեջքին, օր զարկեց, գինին թափաւ Դավթի գլխուց։ Թռաւ կայնաւ դարձաւ օր բռնա զարկողին, թա էդի մալ մարդ պտի եղնի, օր հմլա անձի կը զարգա։ Տեսաւ որ ուր քեռին էր, շաբուխտեմ ուր ձեռք կայնուկ էր, ըսեց. «Քեռի, Աստված խերն ենա, ես մամուց եղեր իմ, հարի ըսոր դու պլնդրուկ չզարգեր իս ընձի, ըսոր դու ընձի վառեցիր»։ Քեռին նեղեցաւ Դավթի վրեն, ըսեց. «Իմ կնի Սասունա ծուռ, դու քու իշ շութենով պտի սպանվիս»։ Ըսեց. «Հորի քեռի, ի՞նչ եղեր ա»։ Ըսեց. «Հլա իդա թաղիկ վերու»։ Դավիթ թաղիկ վերուց տեսաւ որ 40 հատ թուր էդ թաղքի վրեն կա։ Ըսեց. «Քեռի, էդ ի՞նչ թուր ին»։ Քեռին քնծղդաց ըսեց. «Լաո, դու ընկեր քներ իս, իդա թրեր էդոնք քաշած ա օր, ըս քզի զարգա բրթա»։ «Է, քեռի, ըսեց, օր էդ մալա, քու պարեկ զարկ դռան»։ Քեռին պարեկ զարգեց դռան, օր չելնին փախնին էդոնք։ Դավիթ մեկ-մեկ բռնեց, էդ 40-ի գլուխ կտրեց, թալեց խանդութի փանջարի առաջ, թա ջան դքներ, թա գլխը տան։ Սաբախտան խանդութ ելաւ փանջարի խափղներ պտի բանա, խափղներ օր կը զարգա, ետ չերթան օր բանա, մեկլը զարգեց օր բացվաւ։ Էդ ջան դքներ թափվան փանջարի ետևեն, տեսաւ որ էդ կտրիճներն ա։ Օր էգէ ուր սիրուն կուտեն, կխմեն, օր ինք էդոնց մեկին առնէ, էխ, ձեր բերան ըսած։ Ձեր տեղ էդ ա օր կա, բա ես թողիմս Դավիթ ձզի առնիմ։ Քեռին ելաւ ջհապ ճամփեց Վաչոյին, ըսեց. «Թըխ իմ հարսի ոտք ու ձեռք տեսնի, իմ հարս հանի վերցում երթամ մրտուն։ Ես լորճի չիմ էգեր իմ հոտա լորձ ծախիմ, թը չէ Կաղզվան առ ու գերի կառնիմ կերթամ»։ Վաչոն ելաւ եկաւ քեռի Թորոսի մոտ, ըսեց. «Քեռի Թորոս, իմ աղջիկ նշալու է։ Երևան շաբու Երգյանի տղի նշալուն ա։ Ձեր օրենքով լը նշանեցին աղջիկ, նշանել ետ չդառնա։ Գնա, թե էն մարդուն հաղթեցիր, էս խանդութ կիտամ Դավիթին, թե էն մարդուն չհաղթեցիր, զատի էն մարդու նշալուն ա»։ Քեռին ըսեց. «Օր էդ մալա, Խանդութ ճամփա խաս բաղչեն, թըղ իմ տղեն ու խանդութ իրար տեսնին, բալքի քու աղջիկ չհավնաւ իմ տղին, յա իմ տղեն չհավնաւ քու աղջկան, հորի երթամ խլխի մեղք ու առնի տակ մտնիմ։ Խանդութ որ լսեց էդ խոսք, ելաւ հագաւուր շորեր, 40 հատ աղջկեր կուրառեջ, 40 լեդև ընգցուց, ինք օր թալախ կքելեր։ Գազ մի աչմու գազով էդոր բոյ, էդ աղջկներու բոյ էներգեներ։ Քեռի Թորոս առաւ Դավիթին, եկաւ էդ խաս բաղչի դուռ, ըսեց. «Դավիթ լաօ, կայնինք ու դա դռան մեջ խանդութին տեսի տես, թե կհավնիք իրարու, թե չեք հավնի»։ Ինք թողեց գնաց խաս բաղչեն։ Հմա դարձավ, գողտու եկավ, մոտիկ ծառի տակ տաբավ։ Խանդութ որ եկավ, գնցներ դռան միջեն, Դավիթ ձեռ թալեց խանդութի վզով, մեկ պակեց։ Օր մեկ պակեց, խանդութ դարձավ, ըսեց. «Դավիթ, իդա քու ճամփու խաթեր»։ Մեկ լը պակեց, դարձավ, ըսեց. «Իդա քեռի Թորոսի խաթեր»։ Մեկ լը պակեց, խանդութ ըսեց. «Իդա լը քու Ասսու խաթեր»։ Դավիթ էլ գավազութեն մենի, էլ չեմ թողի դու պակիս։ Դավիթ անգած չերեց, մեկ լը պակեց, մեկ լոր Դավիթ պակեց, խանդութ ձեռ զարգեց Դավիթի սիրտ, ըս Դավիթի պարեկ զարգեց դռան դրնդուն, զարգեց արուն Դավիթի պնչներուց թալեց։ Դավիթ քաշեց ուր գուրզն, օր գուրզն զարգա խանդութին, Դավիթ օր գուրզ քաշեց, օր զարգեր, քեռի Թորոս հասավ ուր թև բռնեց, ըսեց. «Դավիթ լաօ, ի՞նչ կենիս»։ Ըսեց քեռի Թորոս. «Հացն ու գինին տեր կենդանին, գուրզ մի պտի զարգիմ խանդութին, յա Աստված կիդա էն օր յա անձի»։ Էտեղ օր Դավիթ էրթում կերավ, քեռին հերսոդավ Դավիթի վրեն։ Դավիթ լաօ, ըսեց, դու ինչի էրթվար, շերա, շերա, չժնա, չմերա։ Բա Դավիթ քզնե ու խանդութից իմալ տղա կեղնի։ Դու դատիս իմ տուն ավիրիս, ախ իմ բնութեն ու քեռի Թորոսի նմանին, ես լը կուզիմ օր իմ տուն ղոչաղ կնիկ եղնի, մանր մունր կնիկ բան մը չէ, կովուց էլ հորդ կեղնի։ Առավ Դավիթին, իջավ Արազա վրեն, Արազա ջուր զարգեց պնչին, անճախ Դավիթի քիթ ու մռութ իստգեց, խիդր մի բամբակ զարգեց Դավիթի քիթ, անճախ արուն կայնավ։ Քեռին առավս Դավիթ եկավ։ Էդոր մացին հոդի հարի Սաբախտան։ Սաբախտան քեռին ելավ խանչեց խանդութին, ուսիա թերեց, դարձավ, ըսեց. «Խանդութ լաօ, էրթալ իմ ձեռ, գալ Ասսուն։ Ես ինչ գինամ, իմալ կեղնի, բալքի էն մարդիկ զոռ եղնին, ըզմզի զարգին, սպանին, մեղք քու վիզ եղնի։ Յոթն օր օր թմմավ եգանք, չեգանք, կիկաս ճանդկներու մեջ գաշիս։ Մըր մեջքի վրեն մսե խաչ կա, առնիս մզի մըր տեր տերով քահանով թաղիս»։ Խանդութ ըսեց. «Քեռի, հուս ունիմ Ասսու, օր ձզի հաղթող դուշման չեղնի, կերթաք ըս դուշման գաղթիկ, բարով խերով կիկաք»։ Քեռի Թորոս առավ Դավիթին, ելավ իդա Էրևնու վրեն կռիվ։ Եկավ էտ Արազի բերան, ջհա բերեց շաբու երգանի տղին, թե՝ դու քանի գլխու տեր իս, օր դու գաս իմ հարս ուզիս, քու ավուր հա զրկեցի, օր իմ կռիվ կռիվ ավր քզի։ Շաբու երգանի տղեն քոմմեց ուր զորք, ելավ գնաց քեռի Թորոսի առաջ, կռվան, 6 օր կռվան, քեռին ու Դավիթ համալ կտրեցին, ջարդեցին, տարան զեդոնք լցին Սևանածով, խլսցուցին, դարձան, հետ եկան։ 7 օր թամմեր էր, օր չեկան, խանդութ ըսեց. «Հեյ վախ, չեղնի սպանվան քեռին ու Դավիթ»։ Ելավ, ալափաչա ձի մի կար Վաչոյին, էն լաղեկ ձի էր։ Խանդութ քաշեց հեծավ, որ իկա Դավիթի ճանտակն ու քեռու տանե։ Տանե հորել տա տեր տերով քահանով, քեռին Դավիթ լը կիկան, կաղզվնուն մոտիկ ցած են։ Դավիթ տեսավ, որ խանդութ կիկա, Դավիթ ուր ձին քշեց, որ երթա խանդութին զարգա, քեռին ուր ձին քշեց, Դավիթի ձիու առաջ կտրեց, դարձավ բոռաց, ըսեց. «Խանդութ լաօ, դարձի փախի»։ Խանդութ գիցավ, որ Դավիթ հերթում էր երա, հերթում, հերթում ա, պտի զարգա, դարձավ ուր ձիով փախավ։ Դավիթ քեռու ձեռնեն պրծավ, ընկավ խանդութի ետև։ Համալ տեղ մի հասավ, որ մեծ խայեկ կար էդտեղ։ Դավիթ ուր գուրզ բերելուն, խանդութ զինք թալլեց զնարի տակ։ Օր էդոր գուրս քիսաւ զնարին, զնարից կտոր մի կտրեց թալեց, յոթ ջուղդ գմեշ լծեն, չկրնեն քաշեն տանեն։ Դավիթի երթում տեղն եկաւ։ Քեռին հասաւ, Դավիթին բռնեց, էլան ուրարու հետ եկան Կաղզվան։ Էն օր մացին էդտեղ, սաբախտան քեռին ջիհապ ճամփեց, Վաչոյ Մարջոյին ըսեց. «Ես լորջի չիմ եկեր իմ լոր ծախիմ։ Իմ հարսի ոտու ձեռքը տեսնիս, որ առնիմ երթամ մրտուն։ Թե չէ, Կաղզվան առ ու գերի կենիմ, էդ կառնիմ կերթամ Սասուն»։ Էլ Վաչոն չկրցաւ ճամփա գտներ։ Էլաւ խանդութին թադարուկ տեսաւ։ Քեռին հեծցուց խանդութին, առաւ գնաց Սասուն։ Բերեց յոթ ձեռք դհոլ ու զուռնա, յոթ օր յոթ գիշեր Դավիթի հարսնիք երեց, զԴավիթ պսակեց։ Դավիթ հասաւ ուր մուրազին, դուք լը հասնիք ձեր մուրազին։ Իրեք խնձոր իջաւ երկնուց, մեկ հեքիաթ ըսողին, մեկ շատ խոսողին, մեկ լը ընձի։ 7-8 ամիս օր մացին մեծ Զատկի օրերն էր, մրդ-ռութեն կար, օր աղջիկ տարան, մեծ Զատկին դարձ կը բերեն պապու տուն։ Վաչոն ճամփեց, առաւ խանդութին, եկաւ ուր տուն, Կաղզվան։ Խանդութ էն վախտ երեխով էր։ Եկաւ ուր պապու տուն, պառկաւ, բերեց տղա մը։ Դե, Դավիթից ու խանդութից մանտր տղա խոչեղն էր։ Տեսան, որ ազնանցորդի ա։ Հմա տղեն օր կը լողկցուցեն, տեսան, որ մեկ ձեռ խուփ ա։ Ինչ իլաջ երին, չերին, տղի ձեռ չբացվաւ։ Վաչոն էլաւ ուրաուն, Դավիթին նամակ մի գրեց. «Դավիթ, հաշկդ լուս եղնի, քզի տղա մի եղեր ա։ Մենակ մեկ ձեռ սախաթ ա»։ Դավիթ որ էդ նամակ կարդցաւ, հելաւ հեծաւ եկաւ Կաղզվան։ Եկաւ Վաչոյի տուն, ըսեց. «Հլը տղի ղոնդախ տվեք, տեսնիմ իմ ալ տղա ա»։ Դավիթ առաւ տղեն, տեսաւ, ձեռ մաժեց, մատներ բացվաւ։ Տղի ձեռն որ բացվաւ, էս ափոնց մեջ արուն գոլ կայնուկ էր։ Դավիթ էտեղ ծիծղաց, օր ծիծղաց, Վաչոն հարցուց. «Դավիթ, ընչի՞ ծիծղացիր»։ Ըսեց. «Իդա տղեն յոթ ղաթ վրնձի արուն խում ա»։ Մնաց 2-3 օր, Դավիթ տղեն տվեց կնքել, տղի անուն դրեց Մհեր։ Դավիթ որ Վաչոյին ըսեց. «Իդա տղեն յոթ ղաթ վրնձի արուն խում ա», Վաչո Մարջոն ըսեց. «Դավիթ, էդքան արուն էրիր, ի՞նչ հասկցար, օր էդ հասկնա։ Ախր մեղք եք, խեղճ եք, ձեր օրենքով լը մեղավոր եք»։ Վաչոն Մարջոն կպան Դավթի հոգուց, թե՝ «Դավիթ, արի երթում երա, օր էլ արունք չենիս, ինչ ուզիս կիտամ քզի»։ Դավիթ ըսեց. «Արունք չմենի»։ Վաշ չեկան, ըսեցին. «Իլլահի քու Սուրբ Նշանի վրեն երթում երա, օր մենք հավատանք էլ արուն չենիս»։ Դավիթ ինչ երեց, յախա չազատեց։ Դավիթ էլաւ դուս, ուր Սուրբ Նիշան փոխեց, բերեց, դրեց ձախ ծոց, սանդր լը դրեց աջ ծոց, եկաւ երթում երեց։ Ձեռ զարկեց աջ ծոց, ըսեց. «Էս Սուրբ Նիշան ընձի խռով եղնի, օր ես էլ արուն կենիմ»։ Հմա Սուրբ Նշան ձախ ծոց չկայներ էր, սլացեր էր, եկեր, ուրտեղ կայներ էր։ Դավիթ որ ձեռ զարկեց Սուրբ Նշանին, երթում երեց Սուրբ Նշանին, Դավիթ շատ թուլցաւ։ Դավիթ որ թուլցաւ, շատ մնաց օդի։ 7-8 ամիս մնաց։ Վաչոն ի՞նչ երեց։ Վաչոն էլաւ ուր ժողովրդին խանչեց, ըսեց. «Դավիթ թուլցեր ա։ Դավիթ որ կերթա Սասուն, կռնակ Դավթի առեջ կտրիկ զարկիկ, զԴավիթ սպաննիկ, խանդութ դարձունք բերինք»։ Խանդութ հասկցաւ, որ ուր պապ կուզա Դավթին տա սպաննել։ Խանդութ տղեն թողեց ուր մամու մոտ, էլաւ Դավթի զրխ առաւ, հագաւ, քյուրս կապեց ուր վրեն, զԴավիթ հեծցուց, ընկաւ հըտ կշտին ու գացին։ Որ էլան Կաղզվանու տակ, տեսան, որ ճամփեն կտրած են։ Էդոնք լը տեսան, որ Դավիթ չկրնա խլվլա վր ձիուն։ Քշեցին Դավիթի վրեն, որ զարկին Դավիթին, սպանին։ Խանդութ քյուրս քաշեց, ուր դուշմնին զարկեց։ Հարի Կաղզվանու ձորեն էլաւ, 5000 մարդ կտրեց։ ԶԴավիթ պրծցուց, ազատաւ, սալամաթ առաւ, գնաց Սասուն։ Դավիթն որ եկաւ, հասաւ Սասուն, քեռի Թորոս տեսաւ, որ Դավիթ թուլցեր ա։ Ըսեց. «Դավիթ, լաօ, իմ աչքեր քոռնա։ Կեղնի օր դու երթում ես կերես Սուրբ Նշանի վրեն»։ Դավիթ ըսեց. «Քեռի, ինչ երեցի, չկրցանք պրծնի Վաչոյի ձեռնեն ու Մարջոյի։ Էլա իմ Սուրբ Նշանի տեղ փոխի էգա, ես ըսի դարդա գա ուրտեղ, Սուրբ Նշան էգեր էր ուրտեղ։ Ձեր զարգի Սուրբ Նշանին էրթվա թուլցա ես քեռի։ Էլ Դավիթ չկրներ ուրիշ տեղ էրթեր։ Էղեր էր իմ ալ մարդ մի հիվանդ էղնի։ Օր անգամ մի գիչներ սասունացած գիքեր Մեղրագետ կլոխ կներ, կդառներ, կերթեր ուրանց տուն։ Էդ կռապաշտութեն տեսան, որ Դավիթ գիքա էդ Մեղրագետ կլոխ կնա, կերթա ուրանց տուն։ Ջիմջիմի սուլթանին խապար տվին, թե Դավիթ որ գիքա, էն վախտ որ կտկլոզնա, կլոխ կնա, թե զարգիս դու կռնաս զարգի, մենք չկռնանք զարգի Դավիթին։ Ջիմջիմի սուլթան սազլղի մեջ կմներ։ Դավիթ նոր կտկլոզնա, կմտնի ջուր, Ջիմջիմի սուլթան կզարգա Դավթին։ Ջիմջիմի սուլթան որ զարգեց, Դավիթ պոռաց, ձեն գնաց Սասուն։ Քեռի Թորոս լսեց Դավիթի ձեն, ըսեց. «Տղա, լաո, էլեք, Ջիմջիմի սուլթան Դավիթին զարգեց»։ Հեծան, էգան, հասան Դավիթի մոտ։ Քեռին հարցուց Դավթին. «Տղա, լաո, քզի ո՞ր զարգեց»։ Ըսեց Քեռի Թորոս. «Ընձի զարգեց Ջիմջիմի սուլթան։ Հլա էս ջիմ գեքու մեջն ա»։ Քաշեցին ջիմ գեքու մեջ, գտան, բռնեցին, առան էգան։ Դավիթ ըսեց. «Տղա, լաո, բերեք էստեղ իմ ձեռնով զեդոր գլուխ լը կդրիմ, հմին ես պտի մեռնիմ»։ Բերին տվին էնոր։ Դավիթ էդոր գլուխ լոլրեց, կդրեց ու ինք լը էդտեղ մեռավ։ Քեռի Թորոս միտք երեց. «Որ Դավիթ մեռուկ տանիմ, վայ թե խանդուտուրին տանքեն թալասպանա»։ Ըսեց. «Տղեկներ, բերեք Դավիթ, քոթակ կապինք ձիու վրեն, էլնինք ջրինդ խաղալով երթանք, բալքի խանդուտ չգինա, որ Դավիթ մեռեր ա։ Հիմա խանդուտ էլած տանիք, բանձր էր ուրենց տանիք, քարերու վրա էր շինուկ։ Հմեն կողմ կիշկեր տեսներ Դավիթ սաղ գիքա, թա մեռուկ»։ Խանդուտ իշկես տեսավ, որ ջրինդ խաղալով գիքան էդոնք։ Դավիթ հեծուկ ա ուրծին, ըսկի չի խլվլա ուրտեղեն։ Խանդուտ հասկացավ, որ Դավիթ մեռուկ ա, ասեց. «Որ աժեց էգավ, որ չաժեց էգավ, իմ շայ բալաբան Դավիթ չեգավ»։ Էն խոփակ ծռան Վեքոն հոդի տանքի վրեն կայնուկ էր, վերցուց ըսեց խանդութին. «Կպակսի շայ շալաբան Դավիթ, քզի չպակսի, պարոն իրիկ»։ Դարձավ խանդութ, ըսեց. «Ես քու բերան, Դավիթի պես մարդ մեռնի, ես գամ քզի պես մարդ առնիմ»։ Ուրին տանքից վր գլխուն թալեց ցած։ Գլուխ զարգեց քարին, քար հմալ գպցավ, որ կոտ մի ցորեն գլնեն մեջ, գելնին սանդ կձեձեն։ Քեռի Թորոս հարի հասավ, խանդութ զինք թալեց ցած, սպանեց։ Զերգուս լը տարավ թաղեց, օր թաղեց, էլավ էգավ Կաղզվան։ Էլավ էգավ Կաղզվան, էգավ Կաղզվան Վաչոյի տուն, ըսեց. «Վաչո, իմ Մհեր ո՞ւր ա, տուր տանիմ մըր տուն»։ Վաչոն ըսեց. «Քու տուն քանդվի, քու տղեն մեռեր ա, իդա շաբաթ մերգուս»։ Ըսեց. «Վաչո, իմ տղեն սաղ ա, իմ տղեն տուր տանիմ Սասուն»։ Վաչոն ըսեց. «Չըսավ դա, հանդը թաժա գերեզման հորեր իմ, ձրտերտերով լը թաղեր իմ տվե»։ Քեռին ըսեց. «Վաչո, էլի երթանք, ես իմ տղի գերեզման կճանչնամ»։ Էլան գացին գերեզմաններ։ Քեռի Թորոս ուր շենքերով էլավ, չափեց յոթ շենք։ Տեսավ, որ մեկ շենք էր գերեզման։ Ձեռքերով գերեզման քանդեց, Վաչոն ըսեց. «Ջանըմ, տերտերով ա թաղուկ, ախր մեղք ա, հորի կքանդիս, ախր գերեզման խաչ ա, կնքուկ ա»։ Քեռի Թորոս ըսեց. «Զեն խաչ ես ղաբուլ չեմ էնի, զետ գերեզման ես կքանդիմ»։ Քանդեց, տեսավ, որ օսկոր ա, աման չաման հանդ կտոր բերե, լցե, էրե տղի գերեզման։ Քեռին ըսեց. «Վաչո, իմ տղեն տուր, ո՞ւր ա, կսես տղեն թաղեր եմ»։ Վաչոն ըսեց Քեռի Թորոսին. «Տղա չկա իմ մոտ, ուր կերթաս գնա»։ Քեռի Թորոս տեսավ, որ ուր ուժեն դուս ա, չկռներ ստղեն զորով առներ, էլավ թողեց էգավ Սասուն։ Իդա հախ մացին մեկ վախտ մի, էդոնց վրեն զոր կենին կռապաշտներ։ Քեռի Թորոս տեսավ, որ չէ, բոշ ա, խարխռներ եկած են, ուրանց աչքեր կհանին, 10-15 տարի թմմավ։ Քեռի Թորոս միտք արեց, ըսեց. «Ձինով Օհան, Էլի, լաօ, էլի էրթանք Կաղզվան, բալքի Դավթի տղա Մհեր առնինք գանք։ Լաօ, խարխռներ լը էգած ին, մըր աչքեր գուզին գը հանին։ Էլ մըր ապրուս չեղնի։ Ձինով Օհանի ձեն շատ էր, հմա ինք ուժով չէր, էնիկ մզնման մարդ էր, էնոր ուժ ուր ձենն էր։ Էլավ առաւ Ձինով Օհան յոթ հատ լը գմշու կաշի, ընցաւ գնաց Կաղզվան։ Կղզվանու վերև սարը։ Օր էդ սարից գիջնիս, Կաղզվանու մոտիկ բլուրը։ Կայնան էդ բլուրի վրեն։ Բերեց յոթ գմշու կաշին, փաթթեց Ձինով Օհանին։ Քեռի Թորոս ըսեց. «Ձինով Օհան, բոռա իրեք անգամ, թը Դավիթի տղեն ա, Մհեր, կիքա, թը Դավիթի տղեն չէ, մզի պետք չէ»։ Իրեք անգամ բոռաց Ձինով Օհան, առջի անգամ օր բոռաց, տղեն հմլա օդի մեջ նստուկ էր։ Օր տղեն լսեց իդա ձեն, թռաւ կայնաւուր տեղեն։ Վաչո Մարջոն փաթթանվից. «Ջանըմ, ի՞նչ եղաւ քզի, ջանըմ, ընձի խանչեցին»։ Վաչո Մարջոն ըսեց. «Լաօ, քու հետ չին։ Ի՞նչ ա, դու մինակ իս, Մհեր, իդա քաղաք Մհեր շատ»։ Մեկ լը բոռաց, ըսեց. «Դավթի տղա Մհեր, թը դու սաղ իս, արի»։ Մհեր օր իդա ձեն լսեց, զարգեց, շուշա-մուշա կտրեց օդի փանջարեն, տեսաւ որ երկու մարդ էլած են, կայնուկ ին էն դարի վրեն, մեկ լոր բոռաց, ըսեց. «Դավթի տղա Մհեր, թը դու սաղ իս, արի»։ Տեսաւ որ էդ մարդիկն են, օր ուրին կբոռան, էլաւ մտաւ թավլեն, Վաչոյի ձին քաշեց, հեծաւ, Վաչոյի գուրզ լը կապեց վրուրին, դիմեց դեմի էդ երկու մարդ, էլաւ բլուրի գլուխ կայնաւ։ Օր հասաւ Քեռի Թորոսի մոտ, Քեռի Թորոս ըսեց. «Ձինով Օհան, կայնի ջրբիմ, թը Դավթի տղեն ա, կտանիմ, թը Դավթի տղեն չի, կզարգիմ, թողնինք էրթանք Սասուն»։ Օր հասաւ Քեռի Թորոսի մոտ, Քեռի Թորոս մահանա կը գաշա։ Ըսեց. «Տղա, լաօ, էդ ո՞ւր կերթաս»։ «Կերթաս էդ մալ հպարտ-հպարտ»։ Ըսեց. «Ընձի երկու մարդ կը խանչեն, էդոնք դորվի գացին»։ Ըսեց. «Դու ի՞նչ մարդ իս, որ քզի խանչեն, դու ճիժ իս, տղեմ իս»։ Ըսեց. «Իմալ, դու մարդ իս, հպը ես մարդ չի՞մ»։ Քեռի Թորոս ըսեց. «Տղա, լաօ, քզի գուրզ մի կը թալեմ, հմա դու ճիժ իս, առաջ դու քու գուրզ թալ, էտև ես կը թալեմ զիմ գուրզ»։ Տղեն ուր գուրզ բերեց, Քեռի Թորոս քշեց վեցոտնեն լագզին, Մհերի ձիու դոշի տգով ընցաւ, Մհերի գուրզ բոշի գնաց։ Քեռի Թորոս սոլ ըրաւ, կայնաւ, ըսեց. «Տղա, լաօ, քզի հազր պահա, օր քզի մզրախ զարգիմ»։ Մզրախն օր զարգեց քեռին, Մհերի ճուռ փարչմեց թամքին։ Օր քաշեց, Մհերը սկիով չերեց։ Մհերն օրով չերեց, ըսեց. «Յա տղա, քու հոր հերականը սա, քու մոր մերականը սա, յա ես գինամ, դու բիճ իս, ես իմ մզրախ կզարգիմ, ապառաժ քարեր կձևա կթալա, դու սկիով չերիր»։ Մհեր ըսեց. «Բիճ դու իս, իմ հոր հերական Վաչոն ա, իմ մոր մերական Մարջոն ա»։ Վախ, ըսեց, իմ աչքեր քոռնա։ Պատավ, ուշք ընցաւ ուր կսկծուն։ Մհեր մոլ ըրաւ, կայնաւ, ըսեց. «Էդ հայ ծուռը, ընգնավորը»։ Ինք զարգեց, ընձի բրինդարերեց, ինք լը պատավ, մեռաւ։ Էդ ի՞նչ բան ա, էդ իմալ եղաւ։ Ձենով Օհան հասաւ, ջուր բերեց, լցեց Քեռի Թորոսի երեսին, Քեռի Թորոս իմցաւ, կայնաւ։ Մհեր ըսեց. «Քեռի, էդ ի՞նչ բան ա, դու ընձի զարգիր, բրինդարերիր, դու լը պատար, մեռար։ Էդ ի՞նչ բան ա, քեռի»։ Ըսեց. «Տո տղա, լաօ, ես չմեռնիմ, ո՞ր մեռնի, քու հոր հերական Դավիթ եղնի, քու մոր մերական Խանդութ եղնի, դու սոր էլնիս ըսիս Վաչոն իմ հոր հերական, Մարջոն իմ մոր մերական»։ Հպա քեռի ըսեց. «Օր իմ հոր հերական Դավիթն ա, հպա ո՞ւր ա իմ պապ»։ Ըսեց. «Լաօ, սպանվեր ա քու պապ»։ Ըսեց. «Քեռի, ո՞րն ա սպանե իմ պապ»։ Ըսեց. «Լաօ, կռապաշտներ սպանին քու պապ»։ Ըսեց. «Որտեղի կռապաշտներ»։ Ըսեց. «Լաօ, իդա Կաղզվանու բռնա, հարի էրթանք էլնինք Սասուն, հմմեն դուշմանին մզի»։ Էդտեղ Մհեր էրթում էրեց, ըսեց. «Հացն ու գինին, Տեր կենդանին, Կաղզվանուքը կտրիմ, էրթամ էլնիմ հարի Սասուն»։ Էդ առջի էրթումն ա Մհերի։ Քեռին Մհերի բրին կապեց, Մհեր հեծաւ ուրցին, քեռու հետ իջաւ Կաղզվան։ Առէջ զՎաչո Մարջոն բռնեց, զարկեց, մորթեց Մհեր։ Օն քցի ձեռքուաւ կտրեց, հարի գնաց էլաւ Սասուն։ Քեռին ու Մհեր որ հասան Սասուն, վախտ միմացին ուրանց տուն։ Քեռին զքուրկի ջալլատ տվեց Մհերին, Դաւիթի զրխ, թագն ու գյուրս տվեց Մհերին։ Մհեր կը հեծներ ուրցին, կերթեր, ուրեն նեջրութեն կեներ, կիքեր։ Վախտ մի ուրանց էդպէս ապրան։ Մհեր իդահախ կը հեծներ, կերթեր, չորս կողմ կռապաշտութեն կը զարկեր, զեդոնց կը ջարդեր ու կը լարեր։ Լարեց կռապաշտութեն, լարեց, ուրանց սինոդներուց հեռեցուց։ Ձինով Օհան իմ ցեր էր դեղցուն ծամի անուն։ Ձենով Օհան օր մի Մհերին խանչեց, ըսեց. «Մհեր, կսին դեղցուն ծամ շատ խորոտ օղլու շաղը։ Հիմա ալ էնինք որ էդոր տեսնինք»։ Մհեր ըսեց Ձենով Օհանին. «Քու տուն շինվի, դու տեղ ըսա, ես իրիկ որ է լուս կը բերիմ»։ Ըսաւ. «Աստղուց ցոլացնի նշանածն ա»։ Մհեր ըսաւ. «Դու մի վախենա, լուսուն իդահախ դեղցուն ծամ բերիմ քզի, աստղուց ցոլացին կապրեր մեշեքու մեջ»։ Մհեր սալը խերեց էդոր տեղ, հեծաւ քուրկի ջալլատ գնաց։ Հմալ հաջողվեր էր էնոր, աստղուց ցոլացին տուն չեղեր էր։ Մհեր կը վերցու դեղցուն ծամ, կը թալա ուր թարք, կառնա, կիքա Սասուն, բերեց տվեց Ձինով Օհանին։ Դեղցուն ծամ կիներ թը ուր համար ա Մհեր բերե։ Օր տվեց Ձինով Օհանին դեղցուն ծամ, ըսեց. «Մհեր, մադամ էդ մալ քզի արժան մեկ տեղ աղջիկ մի կա, Բաղդադու խալիֆի աղջիկն ա, էնոր անուն Գոհար ա։ Աստղուց ցոլացին ինչ խդր գնաց, չկրցաւ բերես Գոհար։ Թը տղամարդ իս, կերթաս կբերիս»։ Մհեր օր էդոր սալը խառաւ էլաւ, հեծաւ ուրցին, Բաղդադ դորիս, էգա քզի։ Մեկ օր ճամփա գնաց։ Գեղ մի ղոնախ եղաւ, գնաց որբեւերի կնկա մի տուն։ Կնիկլը ինք խորոտ էր։ Տեսաւ, որ Մհերի պես տղա աշխարհք յա էգեր ա, յա պտիկ ա, էդ կնիկ էլաւ Մհերին խաբեց, Մհերի հետ մեկ տեղ մեկնվաւ։ Մհեր վախտ մի մնաց օդի։ Էլաւ միտք երեց, ըսեց. «Ջանը, ես տեղ կերթամ, ես ուդա ապրող չիմ»։ Կնիկ հարցուց. «Մհեր, ո՞ւր կերթաս»։ Ըսեց. «Ես կերթամ Բաղդադ, խալիֆի աղջիկ Գոհար բերիմ ընձի»։ Ըսեց. «Մհեր, դու կերթաս, իմ հալ իմ ալ կեղնի, ես ինչո՞վ ապրիմ»։ Վերցուց ուր թիվի բազբանդ, տվեց էդ կնկան։ Էդ բազբանդ թանկարժուկ էր, օր կապուկ էր Մհերի թև։ Մհեր վերցուց ըսեց էդ կնկան. «Թնձի տղե մեղավ, կեղնի 15 տարեկան, ես ուր օր էղնիմ սալախ կառնիս, կկապիս բազբանդ ուր թիվի վրեն, կճամփիս կամրտեմ։ Թե աղջիկ եղավ, կելնիս բազբանդ կծախիս, կօգտա քզի լը, քու աղջկան լը, հարի կապրիս դու լը, աղջիկ լը»։ Իդահախ Մհեր էլաւ գնաց, գնաց հասաւ Բաղդադ։ Ջհապ ճամփցուց Բաղդադու խալիֆին, թը ես էգեր իմ էստեղ, ուր աղջիկ Գոհար կուզիմ, խաթրով կիտա թղթա, չիտա, Բաղդադ առ ու գերի կենիմ։ Կառնիմ կերթամ դեմի Սասուն։ Խալիֆեն ջհապ հերեց Մհերին, թը իմ աղջիկ նշանլու յա, 7 օր ընձի վախտմ տուր, 7 օր էդև քզի պատասխան կիտամ։ 7 օր օր ժամանակ ուզեց, ինք էլաւ զորք ժողվեց։ Խաբար էրեց Մսրա մելիքին, թե Մհեր Սասունա էգեր ա, կուզա իմ աղջիկ զոռով տանի։ Էն խդր ասկեր ժողվեց, օր չափ ու սայման ընցաւ։ Ախր բովանդակ աշխարհ կռապաշտութեն էր։ Զորք օր ժողվեց, էլաւ Մհերի հետ կռիվ։ Սաբախտան օր էդոնք գելնին կկռվին հարի լուսուն։ Ինչ խդր օր զորք բերեց, Մհեր զմմեն ջարդեց, կտրեց։ Մհեր կդառներ էդոնց սինոդի մեջ, ուր չադր կզարգեր, կռահաթեր ուր չադրի մեջ։ Գոհար Մհերի ձեն իմ ցեր էր։ Գոհար ինչ երեց։ Գոհար առջի օր էլաւ, հեծաւ քումետ մի ձի, ինք հագաւ կարմիր շորեր, զենք կապեց վրուրին, էլաւ, իրկուն դիմեց, էգաւ դեմի Մհերի չադր։ Էգաւ դռնեն բոռաց, ըսեց. «Դավթի տղա Մհեր, դո՞ւն իս»։ Մհեր ըսեց. «Ես իմ»։ Ասեց՝ իմ քուր Գոհար, դուն իս էգի կառնիս։ Ասեց՝ հա, ես իմ էգի կառնիմ տանիմ։ Ասեց՝ դե էլի իմ հետ կռվինք, թա դու ինձի հաղթիր, լուսուն զիմ քուր Գոհար կի տամ, կառնիս կերթաս Սասուն։ Թա դու ինձի չհաղթիր, ես քու գլուխ կզարգիմ։ Մհեր հեծաւ, էլաւ մեյդան, Գոհար լա էլաւ մեյդան, կայնաւ։ Մհեր օր գուրս թալեց, Գոհար վերուց, Գոհար օր թալեց, Մհեր վերուց։ Մեկ-մեկի չկրցան, հաղթեցին։ Գոհար ասեց՝ Մհեր, հերիք ա, իրա հայվաններ սպաննեցինք, դե գնա իջի քու տեղ ռահաթի։ Ես քզի հաց ու ջուր կճամփիմ, կուտիս, կխմիս, հմա չքնիս, թաքնար, կվնասվիս, գինաս։ Գոհար էլաւ գնաց, Գոհար գին էր, էն դոր ուտելու չափ էլաւ, ոչխար մի կարմրցուց, տիկ մի գինի, հաց լը հետ տվեց, ուր առջևի խզմատչի առաւ, գնաց Մհերի չադրի դուռ։ Մհեր հաց կերաւ, գինին խմեց, չքնաւ, իմաց մնաց հարի լուս։ Չէ՞ որ թամբե հայր է Գոհար։ Լուս բացվաւ, զորք էլաւ մեյդան։ Մհեր հեծաւ քուրկի ջալլատ, ընկաւ մեջ, զարգեց, ջարդեց, հարի իրկուն խլսցուց զմեն։ Իրկուն դարձաւ էգաւ, ուր չադր նստաւ, ռհաթաւ։ Գոհար լը հագաւ ճերմակ շոր, ուր զենք կապեց վրուրին, էլաւ հեծաւ բոզ մի ձի, էգաւ ըս Մհերի չադրի դուռ կտրեց։ Հա, ասեց, Դավթի տղա Մհեր, դուն իս։ Մհեր ասեց՝ հա, ես իմ։ Իմ քուր Գոհար, օր էգեր իս տանիս, դուն իս։ Մհեր ասեց՝ հա, հա, ես իմ։ Ասեց՝ դե էլի հետ ընձի գուլաշ կպինք։ Թա ընձի զարգիր գետին, լուսուն իմ քուր Գոհար կի տամ, քզի տանիս։ Չզարգիր ընձի գետին, քու գլուխ քու գուրզով կկտրիմ։ Էլան Գոհար ու Մհեր, ինչ օր երկու գմշու առան իրար, 3 սահաթ տարան, բերան, նա էնի ընդոր զարգեց գետին, նա էնի ընդոր զարգեց գետին։ Գոհար ասեց՝ Մհեր, հերիք ա, ես կերթամ հաց կճամփիմ, կուտիս, կխմիս, հմա չքնիս, քնար թէ չէ կվնասվիս։ Էլի հաց ճամփեց, էգաւ Մհերին, Մհեր հաց կերաւ, գինին խմաւ, մնաց հարի սաբախտան։ Սաբախտան էլաւ կռվան։ Ինչ խդր օր զորք էգեր էր, ջարդեց, զարգեց, կտրեց, լարեց, բաղդը դու հանեց, դարձաւ էգաւ, ուր չադր իջաւ, էդ իրկուն Գոհար հագաւ սև շոր, զուր զենքեր կապեց վրուրին, էլաւ սև մի ձի կար, քշեց, հեծաւ էգաւ դեմի Մհերին, էգաւ Մհերի չադրի դուռ կտրեց, ասեց՝ Դավթի տղա Մհեր, դուն իս։ Մհեր ասեց՝ հա, ես իմ։ Իմ քուր Գոհար, օր էգեր իս կառնիս, դուն իս։ Մհեր ասեց՝ հա, ես իմ։ Դե էլի հատ քզի շարթ մի կտրիմ։ Թա դու տարար, ասեց, իմ քուր Գոհար կի տամ քզի, սաբախտան կառնիս կերթաս, թա ես տարա քզի, ես ըս քու գլուխ կկտրիմ։ Ասեց՝ ի՞նչ ա քու շարթ։ Ասեց՝ քու մատնիկ դնինք, զարգինք, նետն ու անեղ միջեն ընցունք, որ օր չկրցաւ, էնի տարվուկ ա։ Մհերի մատնիկ հմլեմ էր, պստիկ մատնիկ չէր օր չընցնէ։ Մհերի մատնիկ դրեցին, առաջ Գոհար զարգեց, Գոհար մատնիկի միջեն ընցուց, մատնիկ ըսկի չխլվլաց, իդահաղ դոր էգաւ Մհերին, Մհեր օր զարգելու էրեց, Գոհար էլաւ էգաւ, խստուկ այնաւ Մհերի առաջ, Մհեր հմլա իշկեց Գոհարի երես, Գոհար էն խդր խորոտ էր, օր աչք մի մնաց Գոհարի երես, աչքով մի զարգեց մատնիկին, օր զարգեց մատնիկին, մատնիկ թռուց, օր չկրցաւ, միջեն ընցուցեր, նետ ու անեղ մատնիկեն ընցուցեր, Գոհար գուրզ քաշեց, ասեց՝ խոսք խոսք ա, ես ըս քու գլուխ պտի զարգիմ։ Մհեր վերուց ասեց՝ չէ, դու իմ աչք խաբիր։ Դու կայնար իմ առաջ, օր իշկեցի քու երես, ըսի՝ գյալո, օր էդի դա խդր խորոտ ա, հբա քուր ինչ խդր խորոտ կեղնի։ Բերեց, մեկ լը դրեց, ասեց՝ Մհեր, իդահաղ ընցուցիր մատնիկի միջեն, իմ խոսք խոսք ա, իմ քուր Գոհար կի տամ քզի, չընցուցիր, քու գլուխ կզարգիմ։ Դրեցին, Մհեր նշնեց, զարգեց, մատնիկի մեջեն ընցուց նետ ու անեղ։ Գոհար էլ ավելի ըսեց. «Մհեր, կերթամ քզի հաց ու ջուր կճամփիմ։ Կուտիս, կխմիս, հմա չքնիս, քզի շատ մուղատ կեցի, օր քնիս կվնասվիս»։ Գոհար հաց ճամփեց, Մհեր կերավ նստավ հարի լույս։ Սաբախտան էլավ հեծավ ուրցին, էգավ իջավ կռվու դաշտ։ Մհեր կռվավ, կտրեց, զարգեց, ամեն ջարդեց հարի կեսօրին։ Կեսավուր էդոր դուրս դեն զորեց վարուրին, քշեց զորքից հեռացավ, ձիու վրեչեն իջավ, ուրսուպ, նիշան ու գուրս հանեց, կախեց ձիու խարփուզից։ Յոթ շենք էնդոնք կհամրեն, կհեռենան սըպ նշանից, որ մեղք չենեն։ Յոթ շենք չափեց, հեռացավ, նոր դուրս դեն էլավ Մհեր։ Օր հեռացավ քուրկու ջալլադից, էդ զորք մտավ էդոր մեջն ու քուրկու ջալլադին։ Էդոնք ձիու մեջն ու Մհերին կտրեցին, Մհեր մնաց ձեռց դարդակ։ Քամանդ թալեցին ըզմհեր բռնին, բռնին ըզմհեր տարան թալեցին ըզմհեր 40 կանգուն հոր մի, դարձան խաբար տվին Բաղդադու խալիֆին, թե՝ «Թագավոր, Մհեր բռներ ինք, թալեր ինք 40 կանգուն հոր մի»։ Բաղդադու խալիֆեն ըսեց. «7 օր Մհեր թխ մնա հոդա, 7 օրեն էդև էրթանք քարկոծինք զենի»։ Հմա կնիկ մի կար որբևերի, աղջիկ մուներ անուն Ջոհար։ Էդ կնիկ գնաց Մհերի հորու վրեն ըսեց. «Մհեր, օր քզի էդտեղեն ազատիմ, կառնի՞ս իմ աղջիկ Ջոհար»։ Մհեր պոռաց ըսեց. «Կնկան ջանըմ, չեղնի Գոհար, թղեղնի Ջոհար։ Դու իդա տեղեն ընձի ազատա, չըմ առնի Գոհար, կառնիմ Ջոհար»։ Էդ կնիկ օրն երկու անգամ հաց կտաներ հորու մեջ Մհերին կիդեր, 7 օրն օր թմմավ, պտի երթան Մհերին քարկոծին։ Կնիկ էդ բան իմցեր էր, կնիկ եկավ Մհերին ըսեց. «Մհեր, ըսօր կիքան քզի կքարկոծին։ Առ էս խանջլի կտոր, էդ հոր ծակե ընցի մեկել հոր։ Երկու խիդր անլվա բուրդ կբերիմ։ Օրենոն քզի ձեն կիդան, Դավթի տղա Մհեր սաղիս, դու կելնիս, էնոն ձեն կիդաս։ Օրենոն քարկոծին քզի, կփախնիս կընցնիս էն մեկել հոր»։ Կնիկ բուրդ տվեց Մհերին։ Մի ժամ ընցավ, էգան, օր ըզմհեր քարկոծին։ Էգան հորու վրեն պոռացին. «Դավթի տղա Մհեր, դու սաղիս»։ Մհեր պոռաց ըսեց. «Առաջ Աստված, ես կամ, իմ դուշման չկա»։ Մհեր փախավ ընցավ էն տղու հոր։ Բուրդ զարգեց էդ ծակի բերան, էդոնք քարկոծեցին, քար լցրին էդ հոր, քար էգավ հասավ հորու բերան, բերեցին արջի չալին, լցրին էդ հոր։ Էլավ հորու բերան, մորվավ, էլան թողին էգան, թխ Մհեր 40 օր մնա էդ հորու մեջ։ Էն վաղտ քեռին ռամ կթալա, կսա. «Արմաղան վեցոտնել լակզին քշա Մհեր, յա գտնիմ, յա չգտնիմ»։ Քեռին գելնի կխանչա ուր տղեկներ. «Հոթոթ, մոթոթ, անուշ քոթոթ, ձինով Օհան, ցռան վեճո, խոր մանուկ, էլեք էրթանք, Մհեր կորեր ա, օր կորեր ա»։ Էլավ ուր թադարուկ երեց, ուրանց հաց պաշար վերցին, բարձան ձիանուն, ընկան ճամփա։ Էգավ, էգավ, հասավ Բաղդադ, չադրներ զարգեց Բաղդադու դուրան, դես կհարցու, դեն կհարցու, բալքի Մհերի սալախ ենա։ Մարդ սալախ տվող չի կա Մհերի։ Վալլա, որ լը որ սալախ կիդա, կսա Մհերին քարկոծերինք։ Քեռի թորոս թխ մնա հոդի։ Մհեր 40 օր օր կմնա հորու մեջ, էդ կնիկ գիմնա քեռու գալ էդտեղ։ Թե քեռին էգերա Մհեր կգաշա։ Չունքի կնիկ հմ նոր հաց կտաներ Մհերին, կնիկ չեղներ, Մհեր կմեռներ անոթի։ Կնիկ եկավ Մհերին ըսեց. «Մհեր, լահո, քու քեռին էգերա, ամեն տեղ քզի կգաշա»։ Մհեր ըսեց. «Օր հմա լա, արի ընձի հորեն հան»։ Ըսեց. «Ես իմ ալ հանեմ, իմ ուս չախթա»։ Ըսեց. «Գնա քու աղջիկ Ջոհար լբիր»։ Բերեց չվան մի տվեց Մհերին, Մհեր կապեց չվան ուր մեջք, խանչլով լը ուր օդած տեղ կփորեր, օր Ջոհար ու ուր մամ օր քաշեն, ինք չբլեր պատերցած։ Խուլասա ինչ գլուխ ցավցունք, մեծ չարչարանքով մի Մհեր էլավ դուս։ Մհեր իշկեց կնկան ու աղջկան ըսեց. «Ես իմալ էնի մեդ աղջիկ օր չարա, էդ կնիկ պտի մատնա ընձի։ Ըսե թը Մհեր կենդանի ա, լավն էնա օր աղջիկ լը, մամ լը կդրիմ, ուրանց վիզ թալիմ հոր»։ Կդրեց, թալեց հոր, ինք էլավ գնաց։ Մհեր տեսավ էն դհեն, Ավդալ անվոր մարդ հըմ կեր, շալգերա մի մեծ քար միկիկա։ Մհեր հարցուց. «Ավդալ, էդ ի՞նչ քար ա»։ Ավդալ ըսեց. «Իմ աչքեր քոռնա, Դավթի տղա Մհեր քար կոծած ա, կտանիմ թալիմ էնոր հորու վրեն, օր նշան գա էղնի էդոր»։ Հմա Ավդալն էլ հսկա բեթ մարդ մ'էր։ Մհեր միտք երեց, ըսեց. «Վալլա, Ավդալ, էդ քար իմ փորու խարճ չէ, էդ քար քու փորու խարջն ա, Ավդալ»։ Քար բռնեց, իջուց Ավդալի շալգից, Ավդալի վիզ բռնեց, կտրեց, դրեց գբի մի մեջ, հող տվեց Ավդալի վրեն, էդ քար լը դրեց Ավդալի վրեն, դարձավ իշկեց, ըսեց. «Տեսար, իմալ ուր մշավ»։ Էլավ հագավ Ավդալի շորեր, դե Մհեր ուժեղ մարդ մ'էր, ուրեն մազ շատ գիքեր։ 40 օր մացեր էր հորու մեջ, ու ռանգ կորցուցեր էր, էգավ մտավ զորքի մեջ։ Զորք հարցուց. «Ավդալ, ի՞նչ խեր խաբար»։ Մհեր ըսեց. «Առէջ հաց, հետև հարց»։ Ըսին. «Բերեք Ավդալին հաց տվեք, թըխ կուշտ ուտա խմա, բալքի մզի խավար մի տա»։ Մհեր հաց կուշտ կերավ, էլավ կայնավ, ըսեց. «Հացն ու գինին, տեր կենդանին։ Իդա ձեռնով քար դրեր իմ Մհերի փորուն, դարձեր իմ, էգեր իմ էստեղ»։ Էտեղեն Մհեր էլավ փախավ, գնաց էլավ Գոհարի մոտ։ Տեսավ, որ Գոհար նիաթ կախած նստեր ա ու միտք կենա, ասեց. «Քու Աստծու սեր էղնի, Մհերից ի՞նչ խաբար կա»։ Մհեր ըսեց. «Առէջ հաց, էդև հարց»։ Գոհար գնաց հաց բերեց, Ավդալին կուշտ կերցուց, խմցուց, կուշտ ուտելեն ետև ըսեց. «Հացն ու գինին, տեր կենդանին, իդա ձեռով հաց դրեր իմ Մհերի բերան, դարձեր իմ, էգեր իմ հուդա»։ Ավդալ էդի օր ըսեց, Գոհարի սիրտ էպեի խայմցավ։ Ավդալ էլավ, օնքցի թալեց, գնաց, ըսեց. «Մեկ երթամ դեմ իմ քեռին»։ Գնաց հասավ քեռու չադրներ, քեռին էգավ, ըսեց. «Ավդալ, քու Աստծու սեր էղնի, Մհերից ի՞նչ խեր խաբար»։ Մկալը մեկն օր կի գա, կսենք՝ Ավդալ քաղքից ի՞նչ խեր խաբար, էդի խոսք ա դարձե։ Ըսեց. «Առէջ հաց, էդև հարց»։ Հըմա Մհեր 40 օր անոթի մացեր էր, պստիկ մարդ մի չէր, որ կշտաներ։ Մհերի տուն ավրի, մարդ հո չէր, ամբրոց էր։ Քեռին բերեց, հաց դրեց, Մհեր կուշտ-կուշտ կերավ, ըսեց. «Հացն ու գինին, տեր կենդանին, էս ձեռով բրդուճ դրեր իմ Մհերի բերան, դարձեր իմ, էգեր իմ հուդա»։ Ի՞նչ նոր գլուխ ցավցում, 7 օր Մհեր զվռնեց հմենտեղ։ Հաց կերավ, անջախ էգավ ուր համդին։ 7 օր թամմավ, Մհեր էլավ գնաց քեռու չադր։ Հմա քեռին շկի ինգեր ա, թե էդի ուր Մհերն ա, հնչի էդոր լիբաս դարձեր ա ու չկռնա տեղ բերա։ Մհեր օր գնաց էտեղ, էդոր քեռին բերեց, կեր ու խում էրեց, ուրախցավ, Մհեր հաց էդոնց նստեր էր, հաց կուտեր, գինի կխմեր։ Մհեր քեռուն էլավ ըսեց. «Քեռի, գալո, կռնա մարդ մեկ շնչով իդա պղնձով լիք գինին խմա»։ Ըսեց Ավդալ. «Մեկ խմեց մեծ Մհեր, մեկ լը խմեր ա Մրդավիթ։ Նոր էր էգի Մհերի խմելու վախտ, իմ աչքեր կոռնա, շտե Մհեր կորցուցեր իմ»։ Ըսեց. «Քեռի, էն քու Մհերի արե, որ կսիրիս, էդ պղինձ լիք գինի ըլնաս, ես կուշտ-կուշտ գինի խմիմ»։ Օր ըսեց Մհերի սադաղեն, քեռին էլավ, տգեր պղինձ լիք լցեց, Մհեր վերուց դրեց բերնին, խմեց, խմեց, թողեց, պղինձ պատավ գետին, որ ծակվավ։ Ցռան վեճոն ըսեց քեռուն. «Ջանըմ, ուր որ ծուռ մի կա, մրիդարեն կտրիր, իմ ցուցիր ընդոր։ Տեսնինք, լուսով ինչով պտի կռիվ էնինք»։ Ցռան Վեճոն որ էդ խօսք ըսեց, Մհեր ծեր թալեց Ցռան Վեճոյին, բռնեց էնոր թեւ, քաշեց գետին։ Մհեր Ցռան Վեճոյին պառկցուց, բռնեց մեկ-մեկ տղեկներուն, Ձինով Օհան, Խոր Մանուկ, Հոթոթ-մոթոթ, Անուշ Քոթոթ, բռնեց դրեց վիրարու, վերուց Քեռի Թորոսն էլ դրեց հմնու վրեն, էրեց բարթակուդոց։ Մեկ լհարի քանդեց, իջուց, Ցռան Վեճոն շլվար լցուց։ Մհեր ըսեց Ցռան Վեճոյին. «Հմեն հաղ քու գավազութեն կայ, դու ի սեղի սաբիբ, որ իմամ Խանդութ զինք թալե զուրան սպաներ ա»։ Էս անգամ Քեռի Թորոս տեսաւ, որ էդի Դավթի տղա Մհերն ա։ Նոր ճանչցուաւ, գրկուաւ Մհերին, փաթթուաւ վիզ, պագեց էրսներ։ Մհեր լաօ, ըսեց, իմ աչքեր քոռնա, էդ դու ինչ օրի սնգի, որ ես ըսկի չճանչցայ քզի։ Ի դահախ Մհեր ըսեց Քեռուն. «Քեռի, հըբը քուրկի ջալլադ ո՞ւր կեղնի»։ Քեռին ըսեց. «Լաօ Մհեր, ըսկի չեմ տեսեր ի քուրկի ջալլադ»։ Ըսեց. «Քեռի, որ հմա լա ես էն դուրան զարգեր ինք իմ չադր։ Որ էղնի, էնտեղ կեղնի»։ Էլաւ Մհեր գնաց դեմի էնդեն, գնաց տեսաւ, որ դարի մի տակ էդ անասուն փորեր ա, մտեր ա մեջ, գտաւ քուրկի ջալլադ, բռնեց առաւ էգաւ, տեսաւ խոլներու տեխրան էղեր ա բրին։ Քեռի Թորոս բերեց լոխկցուց, Քեռին ինք բայթար էր, էրկու ավուր մեջ սախցուց։ Մհեր կնդվաւ, մաքրվաւ, էլաւ գնաց Գոհարի մօտ։ Գնաց տեսաւ, ինչ տեսաւ։ Գոհար նստուկ ա, փանջարեն կը ննջայ։ Պլնդրուկ մի զարկեց Գոհարի քթին, Գոհար խրդաւ էլաւ նստաւ, իշկես տեսաւ, որ Մհերն ա։ Ըսեց. «Մհեր, դու բարով հազար բարին, ես չաւ դնենք իմ աշքիսներ քզի։ Չէ՞ որ սաղ սալամաթ քզի տեսայ, ինչ գուզի թղեղնի»։ Մհեր ու Գոհար իրար տեսան։ Մհեր էլաւ թողեց գնաց, էգաւ հասաւ Քեռի Թորոսի չադր։ Քեռի Թորոս խաբար էրեց Բաղդադու խալիֆին, ըսեց. «Ես լորջի չիմ, որ էգեր իմ լոր կը ծախիմ, թըխ իմ հարսի ոտք ձեռք տեսնի, առնիմ էրթամ մրտուն, թա չէ, Բաղդադ առ ու գերի կենիմ, հետ կառնիմ կերթամ Սասուն»։ Բաղդադու խալիֆեն ըսեց. «Իմ աղջիկ Մսրա Մելիքի նշալուն ա, Մսրա Մելիք լուսուն գիքա։ Մսրա Մելիքի պատասխան տվեցիք, կառնիս աղջիկ տանիս Մհերին, չտվեցիք, զաթի էն մարդու հախլուն ա»։ Մսրա Մելիք լա էդօր Մսրա գիքա Բաղդադ։ Որ գիքա կը հասնի Բաղդադ, Քեռի Թորոս կը դիմայ Մսրա Մելիքին, Մսրա Մելիք, կ'ըսէ, իմ կռիվ կռիվ ա, կ'ըսէ, դու ի՞նչ հախ ունիս, որ Մսրա գիքաս Բաղդադու խալիֆի աղջիկ կառնիս կը տանիս։ Մսրա Մելիք 200-300 հազար զորքով էր էգի, էդօր կռուան հարի լուսուն, էլ անհաշիվ զորք ջարդեցին։ Մսրա Մելիք էլաւ էգաւ Քեռի Թորոսի մօտ, ըսեց. «Հերիք ա, ուրշի արնքի տակ չմտնինք, խլխի տղեկներ տանք սպաննել, արի զորք կանգցունք, ես ու Մհեր կը կռվինք, ես հաղթեցի, Գոհար ես կառնիմ, Մհեր հաղթեց, թըխ Մհեր առնի տանի»։ Էգան էդ պայման էրեցին, Մհեր ու Մսրա Մելիք էգան, մեյդանի մեջ էլան կայնան։ Մհերն ըսեց. «Մսրա Մելիք, քու դոռն ա թե իմ»։ Մսրա Մելիք ըսեց. «Իմ դոռն ա զարգելու»։ Մհեր կայնաւ մեյդանի մեջ, ուր Սրբ Նշան հաննեց, պագեց, դրեց վրուր գլխուն, Մսրա Մելիք գուրզն որ կը զարգեր, թուր չկտրեր։ Համազարբից Մհերի ոտներ կիջներ հողի մեջ։ Մսրա Մելիք լը ուժեղ էր, չէ՞։ Գնաց էգաւ իրեք գուրզ զարգեց։ Մհեր իջաւ հարի չոքեր հողի մեջ, համա ըսկի բրինդար չեղաւ։ Մհեր թոթվեց, էլաւ կայնաւ հողի երես, ըսեց. «Մսրա Մելիք, քու ավուր պատրաստ կեցի, ի դահախ իմ դոռն ա էգե»։ Մսրա Մելիք իմամ հետն էր գինաս, Մսրա Մելիք իմամ զինք թալեց Քեռու ոտներուն, թէ Քեռի Թորոս, ես քու բախտն ու ասուն եմ ընգե։ Դու խնայա ընձի։ Մը թողի Մհեր զարգա մելիքին, ես ամակ ունիմ մեծ Մհերի վրեն»։ Մհեր վերցուց ըսեց. «Գուրզ մի կի դամ իմ քեռու խաթեր, գուրզ մ'ել կի դամ իմ Աստծու խաթեր, հմա գուրզ մ'ել մելիքին կը թալիմ։ Յա Աստված կի դա Մսրա մելիքին, յա Աստված կի դա Սասնա Մհերին»։ Էդիկ որ ըսեց Մհեր, մելիքի ման բերեց ինչ խդր չադր, ձի ու թամք կար, ամեն լցեց Մսրա մելիքի վրեն, որ Մհեր զարգա թուր չկդրա։ Մհեր հեծավ քուրկի ջալլատ, էլավ, քշեց, զարբով եկավ, գուրզն ուր որ զարգեց, ինչ խդր չադր, թամք կար կդրեց, ըս Մսրա մելիքի գլուխ լը կդրեց։ Ըս գլուխ տվեց քեռի Թորոսին, ըս ճուճ պլոր վերցուց թալեց ուր մամուն, ըսեց. «Առ քու տղա մելիք»։ Էդտեղ որ ըս Մսրա մելիք սպանեց, զորք դարձան, բոլոր եկան, քեռի Թորոսի ձեռ պաքին, թողին գացին դեմի Մսր։ Քեռի Թորոս դարձավ Բաղդադու խալիֆին. «Ես լորջի չիմ էգեր իմ լորձ ծախիմ։ Իմ հարսի ձեռ ու ոտք տես, առնիմ տանիմ Սասուն, թե չէ Բաղդադարու գերի կենիմ, կառնիմ հետ կերթամ Մրտուն»։ Բաղդադու խալիֆեն ուրիշ մհանա չգտավ, էլավ աղջկա թադարուք երեց, շորի ջհեզից երեց, դրեց ուր հետ, առավ, եկավ Սասուն։ Որ էլավ եկավ Սասուն, Աստղուց հոլացին էդոր ճամփեն կը պահեր։ Ուխտ երերի օրս Մհեր սպանա, Մհեր չհասնի ուր մուրազին, մեկ գիշեր լը չքնի գոհարի ծոց։ Սաբախտան շուտ Մհեր էլավ դուս, Աստղուց հոլացին հավադան էգեր էր, եկավ բռնեց Մհերի վրեն։ Քարե կարկուտի պես վերևէ նետ ու անեղով կը զարգեր։ Մհեր հմլա խալխան բռներ էր, կծկեր էր խալխնի տակ։ Շնգշնգուն որ եկավ դուռ, գոհար էլավ դուռ, տեսավ Մհեր կծկեր ա մարդլի տակ, Աստղուց հոլացին վերևէն կը զարգա։ Էդ գոհար պոռաց ըսեց. «Աստղուց հոլացին, իմ Մհերին մը զարգի, ինչ որ կուզիս, տամ քզի»։ Աստղուց հոլացին որ անգած չերեց։ Ախր էնդոր աչք սպանելն ա։ Մեկ լլավեց ըսեց. «Աստղուց հոլացին, իմ Մհերին մը զարգի, իմ կյանք կուզիս տամ քզի»։ Որ ըսեց. «Իմ կյանք լը ուզիս տամ քզի», Մհեր էդտեղ շատ հերս օդավ, ըսեց. «Ջանըմ, ես կսիմ, դեմի իմ Աստծուն իմ դրբ չթալիմ, թե չէ Աստղուց հոլացնի սպանել չաթին ա»։ Ըզնետ ու անեղ դեղեց Մհեր, զարգեց, Աստղուց հոլացնին բերեց ցած։ Որ Աստղուց հոլացնին սպանեց, էդ գոհարի խոսքն որ ըսեր էր, իմ կյանք ուզիս քզի կի տամ, էդ խոսքն եղեր ա ավքյար։ Ըսեց. «Թըխ ուխտ եղնի ընձի, հարի ես կռապաշտութեն աշխարհքին չջարդիմ վերջացում, իմ դոշակ գոհարի մոտ չերթամ»։ Էլավ, հեծավ զուր քուրկի ջալլադ ու գնաց։ Էդ կռապաշտներու կռոց տուն կար։ Պտի երթա, զեդոնց հետ կռիվ տա, զեդոնց ջարդա վերջացու, նորիկա երթա ուր դոշակ։ Մհեր գնաց էն կնգատուն, որ առջի երթլու վաղտ գնաց նստավ կայնավ հետ։ Էդոր տղե մ'էր եղի, օր մի թե երկու ղոնաղ մնաց, էլավ ընկավ ճամփա, ասեց. «Կնիկ, ես կերթամ կռապաշտներու քոք կկտրիմ, ես ինչ գինամ 7 տարի գամ, թե 17 տարի գամ, մըր տղեն օր կմեծնա, բազբանդ կկապիս ուր թև, կճամփիս գա դեմ ինձի»։ Մհեր էլավ ընկավ ուր ճամփան, 7 տարի կռվով գնաց, Մհեր կռոց տուն առավ։ Տղեն էղավ 6-7 տարեկան, տղեն կերթեր ճժերու հետ կխաղեր, դե ճժերու հետ որ կխաղեր, որին ձեռքը բռներ կքամեր, հմլա ձեռքը կոտրեր, որին որ կզարգեր, էն որ գլուխ կկոտրեր, աչքը կորցուցեր, խուլասա էդ ճժեր չկրնան էդոր ուժի դեմ դիմանեն։ Իդա հաղ կձեռքվին, էդոր կքրֆին, ախր բիջ սկսին, բիջ խսմի անիծուկ կեղնի, որ խլխի ճժեր երես գիտեն, թե դու բիջիս, անիծուկիս, իդա հաղ Տղեն խելք կը հասնէր, էն մէկ օր որ զարկեց տղի մը ոտք կոտրաւ։ Տղեն ըսեց. «Պիչ շան որդի, դու զմմէն կը սպանիս, ի՞նչ կ'ըսիս ախր, ի՞նչ կ'ուզիս»։ Տղեն էլաւ էկաւ տուն, բռնեց ուր մամու եախէն, ըսեց. «Նանէ, սաղն ըսա, ես ընչի՞ պտի պիչ էղնիմ, որ ըմէն ընծի պիչ կ'ըսին։ Ըսա իմ պապ ո՞րն ա»։ Մամ ըսեց. «Լաօ, դու ընչի՞ պիչ իս, քու պապ Սասնա Մհերն ա, իդա 10 տարի ա գացեր ա կռապաշտներու վրէն կռիւ, օր կռապաշտութան քոք կդրա, կռոց տուն ավիրա էլնի գա, է, նանէ»։ Օր հմալա ըսեց. «Ես կերթամ դէմի իմ պապ»։ Էլաւ ինչ կար չկար մամուն ծախեց, ձի մի առաւ, հեծաւ, գուրզ մի գտաւ, կապեց վրուրին, էրթլու վաղտ ման բերեց Մհերի տուած բազբանդ, կապեց տղի թեւին, ըսեց. «Լաօ, իդա բազբանդ Մհերին նշանց կիդազ։ Մհեր քզի կը ճանչնայ օր ուր տղեն իս»։ Տղան էլաւ, ընկաւ ճամբայ։ Մհեր լը կռապաշտութէն կտրեր էր, կռոց տուն աւիրեր էր, դարձեր էր կիգէր դէմի Սասուն։ Չոլի մի մէջ տղեն ու Մհեր ռաստ էկան։ Տղեն օր ռաստ էկաւ Մհերին, Մհեր հարցուց. «Հա, տղա լաօ, դու ի՞նչ տղա իս, ո՞ւր կերթաս»։ Է, ջահել մի տղա էր, ըսեց. «Է, դու իմ աղեն իս, ռեստն իս կը հարցուս թէ ո՞ւր կերթաս, ո՞ւր կերթամ, կերթամ»։ Ըսեց. «Տղա լաօ, քար մի պատաւ էրկնուց, օր քզի հարցուցի, բան ըսի, դու էդ ի՞նչ կոպիշտ տղա իս»։ Խուլասա Մհերն ու տղեն կռուան։ Մհեր տղին ըսեց. «Տղա լաօ, թալ քո գուրզ առէջ, ետեւ ես զիմ գուրզ կը թալիմ»։ Տղեն զարկեց ուր գուրզ Մհերին, Մհեր քաֆարաթ չերեց էդոր գուրզ։ Մհեր դարձաւ գուրզ մի զարկեց տղին, տղի փիճից հմլա կտրեց, թալեց։ Տղեկ օր պատաւ, էդտեղ նոր ըսեց. «Հայ, դու օր ընձի սպանիր, իմ պապու պատասխան իմ ալ պտի տաս»։ Ըսեց. «Տղա լաօ, քու պապ ո՞րն ա»։ Ըսեց. «Իմ պապ Սասունա Մհերն ա»։ «Տղա, ըսեց, իմ աչքեր քոռնա, հպա ընձի մի նշան կար քու մամու մօտ»։ Ըսեց. «Ո՞ւր ա էդ նշան»։ Ըսեց. «Հանդա բազբանդ մի կապուկ իմ աջ թեւի վրեն ա»։ Մհեր ըս տղի թեւ բացեց, իշկեց, օր ուր բազբանդն ա, հա, խիլա էդ իմ տղեն ա։ Տղեն մահացաւ էդտեղ։ Էլաւ տղին հորեց էդտեղ, հորեց, էլաւ էկաւ։ Մհեր ընկեր էր մտածմունքի, կը մտածէր թէ ես մեղաւոր ցայ։ Մարդ մը ուր տղեն իմ ալ պտի սպանայ, որ ինք չմեղաւորնայ։ Մհեր միտք ենելով կիգէր, էկաւ հասաւ սարի մի տակ։ Մէկ սեւ քար ըմ ռաստ էկաւ էդոր։ Ըսեց. «Կանի իմ գուրզ թալիմ իդա քարին, թա կտրեց, ես չմեղաւորցեր իմ, թա չկտրեց, զաթի մեղաւորցեր իմ»։ Գուրզն օր զարկեց քարին, քար էրկու տհու փեղկաւ, ինք ու իր ձին գացին քարի մէջ, քար էկաւ, իրար կպաւ։ Մհեր պրծաւ, ազատաւ, Մհերի ջինս վերջացաւ։ Քեռի Թորոս կսկծու մեռաւ, որ լսեց Մհերի մեռնեն։ Մնացողներու հմմնու ջինս հլա կայ։ Մը կայ որ Սասունցոց մէջ կտրիճ կելնին կ'ըսեն Ձինով Օհանի, Խոր Մանուկի ջնսեն ին, ազնանցորդիք Մհերի ցեղեն ին, էդոնք գացին, վերջացան։ Կ'ըսեն, մէ դարուց էդեւ հովիւ կ'երթայ էդ քարի առէջ, քար իրարուց կը բացուի։ Հովիւ ներս կը մտնի, կը տեսնի, որ հսկայ մի մարդ էդտեղ նստուկ ա։ Էդ մարդ հովիւին կ'ըսայ. «Հլը գարու տոպրակ իցկեցի ու գլուխ»։ Հովիւ կայնաւ տեսաւ, որ ուր ձեռք ձիու գլուխ չհասնի։ Ձեռք զարկեց գարուն, խշպրցուց, ձին գլուխ կախեց գարու վրեն, վերցուց ստոպրակ, իցկեց ձիու գլուխ։ Իդահախ Մհեր տեսաւ, որ աշխարհք դարձեր ա սատանայ։ Ըսեց. «Աշխարհք որ փոխուեր ա, իսան հմլա մանտրցեր ա։ Ես որ էլնիմ դուս իկամ, էդ հող ընձի չվերու։ Հորի օր հող խալպցեր ա, աղէկ ա ես մնամ իմ տեղ, մէկլը չելնիմ աշխարհք»։ Հովիւ որ դուրս էկաւ, քարն էկաւ, հասաւ իրար։ Ուրբաթէ ուրբաթ կ'ըսեն, ջուր կիգայ կաթայ էդ քարեն։ Էրկնուց իրեք խնձոր իջաւ։ Մէկ հեքիաթ ըսողին, Մեկ շատ զրուցողին, մեկ լանձի։ Ասացող Մանուկ Թորոյանը մանկության հասակում իրենց գյուղում Խաստուրում հոտաղ է եղել։ Հոտաղության ժամանակ ընկերներով շատ հաճախ կռվի էին բռնվելիս եղել քուրդ հոտաղների հետ։ Մրուշ չպատեր քրդերուն, մենք լկսինք խոզըլ մհեր իգեր աշխարհք, մհերի տղե մի եղներ ազնանցորդի օր բերինք, էդ քրդերու հախենիկենք։ Խոզըլ մհեր դուս իգեր, մզի քրդերու ձեռնեն ազատեր։ Կեղնի վախտմ, մհեր դուս կիկա, մզի կազադա դուշմնի ձեռնեն։